Ինչ կարծիք ունեք այսօր կայացած բողոքի ակցիայի մասին դոլար բարոյությունների վերաբերյալ? Դա շատ անհրաժեշտ է, որպեսզի մեր ժողովրդի աչքը բացվի եւ հասկանան, որ Հայաստանը եւս մյուս երկրների նման զանգված է, քանի որ այստեղ գործում են բավականին երկար ժամանակ այդ բիոլաբորատորիաները, որոնք ահավոր վտանգավոր են եւ ստեղծում են կենսաբանական զենք ընդդեմ մեր ժողովրդի, եւ այսքան հիվանդությունները, որ մեզ մոտ կան, դա իհարկե արդյունք է այս բիոլաբորատորիաների, որոնք այսպես շատ բարի անվանտակ են իրենց հայտագիրը այստեղ փակցված, բայց մենք հասկանում ենք եւ հասկացել ենք միշտ, որ սրանք ահավոր ներսում վտանգ են ներկայացնում եւ կենսաբանական զենք են, եւ այսօրվա բողոքի ակցիան շատ անհրաժեշտ ակցիա է, որպեսզի ժողովուրդը լսի եւ հասկանա, թե ինչ է կատարվում Ամերիկայի Միացյալ Նահանգների այդ պետագոն կոչվածի կողմից, ինչպիսի վտանգ եւ ինչպիսի արհավիրքի կարող ենք մենք ենթարկվել, մանավանդ մենք, որ ունենք մոնո արյուն, այսինքն մեր արյունը մաքուր է, եւ հավանաբար այս աշխարհի գեր ուժերին եւ այդ միավեվեր իշխանավորներին ձեռք չի տալիս մեզ նման ժողովուրդ ունենալ, որ ունի մաքուր արյուն, արիական արյուն, եւ իհարկե բոլոր այսպես նետերը շատ հաճախ ուղվում են նաեւ մեր ժողովրդի կողմը. Այնպես որ այս բողոքի ակցիան շատ անհրաժեշտ է, որպեսզի ժողովուրդը լսի եւ ինչ որ ձևով հասկանա. Իսկ այսօրվա կառավարությունը իհարկե նաեւ նպաստում է եւ շատ գաղտնի է պահում, եւ այսօրվա այս բիոլաբորատորիան գտնվում է մեր այսօրվա բռնապետ կառավարության ուրեմն իշխանության տակ, այնպես որ առողջապահության նախարարությունը, որ մտահոգվում է աղի քանակի մասին, առաջին հերթին պետք է մտահոգվի այս սարսափելի զենքի մասին, որ մեր Հայաստան աշխարհի ներսում է, եւ մեր ժողովուրդը շարունակաբար վտանգվում է մեր ժողովրդի առողջությունը. Շատ անհրաժեշտ ակցիա է, շատ շնորհակալություն, Տիկին ջան։